Հրատարակվել են Վերժինե Սվազլյանի հայոց ցեղասպանություն, ականատես վերապրողների վկայություններ, հայերեն և անգլերեն հատորները։ Վերժինե Սվազլյանը դեռևս 1955 թվականից է սկսել իր գործունեությունը։ Եղել է Եգիպտոսում, Սիրիայում, Լիբանանում, Ֆրանսիայում, Արևմտյան Հայաստանում, Իտալիայում, Կանադայում գտել փրկված հայերին և խոսել նրանց հետ։ Աշխատության առաջին մասում հեղինակը ներկայացնում է հայոց ցեղասպանության ամբողջ ընթացքը, սկսած Համիդյան ջարդերից մինչև Արցախյան ազատամարտը։ Երկրորդ բաժնում ներկայացված են 700 միավոր վկայություններ։ Վերժինե Սվազլյանի գրքերը թարգմանվել են նաև թուրքերեն։ Այս հատորն էլ պետք է թարգմաներ թուրք մտավորական Ռագիբ Զարաքոլուն, սակայն նրան ձերբակալել են և գործը կիսատ է մնացել։ Վերժինե Սվազլյանը Կիլիկիայից և Արևմտյան Հայաստանից հավաքագրել է մի շարք երգեր, իսկ ամենաբարդը համարում է հայրենադարձներին խոսեցնելը, քանի որ նրանք վախեցել են, որ կաքսորվեն։ Ականատես վերապրողները, որոնք մազապուրց փրկվել էին հայոց ցեղասպանության գեհենից և ժամանակավորապես գոյատևել էին տարբեր երկրներում և 1946-48 թվերի զանգվածային հայրենադարձությամբ վերադարձել էին և հանգրվանել էին հայրենիքում, այդ ականատեսներից է, որ ես կարողացա գրի առնել, ձայնագրել, հետագայում նաև տեսագրել նրանց բոլոր պատմածները և վիպած երգերը։